Խազարոս Աղայան Ամիսներ եւ 4 եղանակ Մարտը տալիս է ծնծաղիկ Ապրիլը կապույտ մանուշակ Մայիսին բացվում է վարդը Սոխակը երգում է անուշակ Հունիսը մեզ խոտ է տալիս Իսկ հուլիսը առանց ծորեն Օգոստոսը տանձ ու խնձոր Եվ ուրիշ շատ հասուն մրգետ Սեպտեմբերը մեզ տալիս է Խաղողի բոլոր տեսակը Հոկտեմբերը կանի գինի Նոյեմբերը ոնձ ընտակը Սեպտեմբերին ձյուն է գալիս Հունվարին ծածկվում է սար ու ձոր Փետրվարին ըստացվում է մեն հողոխակի ցուրտ ու տաք օր Ահա այսպես բոլոր տարին թավարվում է չոր շրջանում Այդ պատճառով չոր ժամանակ չոր